Բարև ձեզ հարգելի Facebook-յան ընկերներ եւ ոչ միայն ընկերներ։ Այսօր մի քանի հարցերի եմ ուզում անդրադառնալ, պարզապես սա ընդունեք որպես հերթական շփվելու, այսպես ասած, ուղիղ եթեր, որովհետեւ այդպես մեծ ասելիք չունեմ, սա կարող եք ընդունել որպես հերթական շփում, նամանավանդ որ այդ շփման կարիքը կա իմ վերջի ստատուսների եւ ընդհանրապես պարոն վարչապետի վերջի ստատուսների քաղաքական դաշտում տեղի ունեցող իրարանցումների ուրեմն հետ կապված հարցեր են առաջանում, պատասխաններ են հնչում մի խոսքով։ Տեսեք, ես վերջերս սկսեմ իմ վերջի ստատուսներից, երբ որ վարչապետը ցույց տվեց, որ թթվածնային կայաններ են Չինաստանից եկել Հայաստան եւ այդ թթվածնային կայաններով հագենալու են մի շարք կենտրոններ։ Բացի դա, ասեց, այնտեղ ոչ թե կայանների տեսքով, այլ առանձին պարտատիվ թթվածնային կոնցենտրացիոն սարքեր են ուրեմն նաև ներմուծվել եւ դրանք էլ 630 հիվանդ պետք է սպասարկեին մոտավորապես այսպիսի ու այդ 630 սարքը լինելով այլևս մեր հիմա արկա հիվանդների թթվածնային պահանջը բավարարվելու էր։ Միանգամից ասեմ, որ համաճարակի 4-րդ ամսում այս հարցի լուծումը իհարկե լավ չի, որ թթվածնի հետ կապված թթվածինը ամենաէժան ուրեմն ստացվող օդից ֆիլտրում են, խտացնում են օդի մեջ արկա ձրի թթվածինը, ամենաէժան հասանելի ուրեմն, այսպես ասած, միջամտություններ թթվածնով ապահովումը հիվանդին, որը պիտի վաղուց արված լինել եւ համաճարակի 4-րդ ամսում նման հարցի լուծումը մեղմ ասած անթույլատրելի է, թեև մեր առողջապահության կազմակերպիչները առողջապահության նախարարությունը բազմաթիվ չեպեներ եւ բացթողումներ է տվել թե ըստ ինձ, թե ըստ շատերի, հա, որովհետեւ մի մասը գտնում են, որ առողջապահության նախարարությունը պիտի ժամանակին շատ ավելի խիստ կարանտին մտցներ, ես գտնում եմ, որ առողջապահության նախարարությունը ժամանակին հյուրատներ եւ հյուրանոցներ ուրեմն զբաղացնելու եւ հյուրանոցներին մոբիլիզացնելու փոխարեն պիտի առողջապահական հիմնարկները մոբիլիզացներ։ Մի խոսքով այս թթվածնի հետ կապված հարցերի մասին արդեն ահագին ժամանակ է, որ խոսակցություններ կային, ներքին խոհանոցից այսպես ասած այդպիսի ինֆորմացիա կար, բայց վարչապետի պաշտոնական ներկայացնելուց հետո ես ուղղակի այսպես միանգամից կարճ կոնկրետ ասեմ, ժողովուրդ Հայաստանի Հանրապետությունում առողջապահության նախարարություն գոյություն չունի։ Լավ կզգաք, վատ կզգաք, այս ինֆորմացիան ձեզ դուր է գալի, դուր չի գալի, այդ կանտորան, որում դե աշխատում է, դա նախարարություն չի։ Այդպիսի բան գոյություն չունի։ Ցավում եմ իմ այն ընկերների համար, ովքեր հիմա որպես ես իմ ասած խոսքը պիտի անձնական վիրավորանք ընդունեն, իմ հետ թարսվեն կամ չգիտեմ, մտածեն, որ ես շատ այդպես ասած չափազանցնում եմ, բայց տղեկ ջան, եթե դուք գտնում եք, որ այդ ինչ որ հիմա կա այդ կանտորան առողջապահության նախարարությունը, ապա ես ցավում եմ նաև, որ դուք որպես բժիշկ եւ որպես մասնագետ գոյություն չունեք։ Ցանկացած մեկը, ով գիտի ինչա բժշկությունը, առողջապահությունը, գիտի ինչա ինտենսիվ թերապիան, գիտի ինչա թթվածնով մատակարարումը, 150 ապարատ են շնչառական ստացել, 150 ապարատ, որոնք բնականաբար միանալու էին շնչառական, ուրեմն թթվածնային, ուրեմն ասենց ասած իստոչնիկին, աղբյուրին։ 150 ապարատ, եթե դու պիտի թթվածնով ապահովես, ուրեմն հեչի պես մի 500 աղբյուր էլ ան պացիենտի համար, դու պիտի առանձին վերցրած ունենաս բան, ասա, առանց արհեստական շնչառության ապարատի թթվածնի իստոչնիկ։ Բայց փաստորեն դու բերել ես, այսինքն ես ձեզ մոտավորապես բացատրեմ ինչա, պատկերացրեք բաղնիք են սարքել, պատրաստվում են բաղնիքում ծառայություն մատուցել, բերում են դուշերը, խողովակները, այդ ծորակները, ամեն ինչ բերում միացնում են, վերջում պարզվում է, որ տաք ջուր չունեն։ Վերջում պարզվում է, որ այս քանդու-քարապ ուրեմն համակարգը այն աստիճանի խայտարակ վիճակում, որ տաք ջուր չունեն, ասենք թթվածինը չի բավականացնում էքստրեմալ պայմաններում աշխատանքին։ Թթվածինը բավականացնում է միջին ծանրաբեռնվածության աշխատանքին։
Ես էլ մեծ խոսում եմ, ասում եմ, մեր համակարգը պրոբլեմ չկա, ամեն ինչ հագեցած, ամեն ինչ ունի, ասենք $1 միլիոն բան ունի, համակարգչային շերտագրության ապարատ ունի, բայց թթվածնային կայան չունի։ 2020 թվականն է, մեծ թողես խոսում է կանխարգելիչ բժշկության մասին, սիգարետի դեմ պայքար էր ծավալում ժամանակին։ Դրա համար այս հարցի հետ կապված ես մեր առողջապահության նախարարությանը եւ կառավարիչներին ասում եմ, տղեկ ջան, ստե որ ես կարամ հիմնավորեմ, որ ինչի չունի, ու ոչ ոք թող չփորձի հիմնավորել, դա անհնար է հիմնավորել։ Ոնց կարան քո հիվանդանոցները, քո հանրապետությունը հասկանում ես, դու ունենաս թթվածներ, բայց որ խորանամ, էլի լիքը լուծումներ դուրս կբերեմ։ Էլի լիքը լուծումներ, որովհետև թթվածնային կայանները դա միայն հիվանդանոցներում եղած թթվածնային կայանները չեն։ Այսինքն մոբիլիզացման հարցեր, լուրջ հարցեր կարելի լուծել, որ չեն լուծել։ Այսպիսով, կարճ ասած, առողջապահության նախարարություն որպես այդպիսին իդեմս գլխավոր կազմակերպչի գոյություն չունի։ Պարոն Փաշինյան, պարոն վարչապետ, ես չգիտեմ մյուս նախարարություններում ինչ վիճակ է, բայց առողջապահության նախարարությունը լուծարման եւ վերաձևավորման կարիք ունի։ Ես չեմ ասում հրաժարական, ուզում եք հրաժարական թոտա գա մեկ ուրիշը, այդ մեկ ուրիշից հետո մեկ ուրիշը։ Նախարարություն գոյություն չունի, այս ձևի աշխատանք, այս ձևի կոնսուլտանտներ, սա անհնար բան է։ Անհնար բան է, ամենաէժան միջամտությունը թթվածնող ապահովությունը, ամենաէժան միջամտությունը մեր հանրապետությունում պրոբլեմ է։ Այն դեպքում, երբ որ մենք տեսել ենք պատերազմ, տեսել ենք երկրաշարժ, այսինքն աղետներ ենք տեսել ու պատրաստվում ենք հիմա էլ այնպիսի հնարավոր ծանրաբեռնվածություն կարա լինի, բացի համաճարակից, որ ռեալ այդ ամեն ինչը մեզ պետք է լինելու ծանրաբեռնված ռեժիմով։ Ու ես այս դեպքում, ասենք, ինֆեկցիոն հիվանդանոցը, որքան հասկացա, բալոնների հույսին էր, թթվածնային բալոնների հույսին էր։ Այսինքն Սերժ Սարգսյանի բառերով ասեմ, 80-ականների զենքերով ենք մենք կռվում, ոչ միայն կորոնավիրուսի, այլ ընդհանրապես առողջապահական ցանկացած մարտահրավերի դեմ, առօրեական առողջապահական խնդիրների դեմ մենք 80-ականների, 70-ականների, 60-ականների զենքով ենք կռվում։ Թեև թթվածնի խտացուցիչը այս մի 100 տարուց ավել է գոյություն ունի աշխարհում։ Ու վաղուց Հայաստանը պետք է կարողանար այդ ամեն ինչը սարքել, դա բարդ բան չի, մի հատ բարդ բան չի, կարճ կապ է։ Մի հատ տրուբա է, որի միջով օդը անցնում է, ազոտը մնում է, թթվածինը, շարունակում է խտանալ։ Դա բարդ բան չի։ Ու այս բարդ բանը, այս պարզ խնդիրը, եթե չի կարողանում քո տեխնոլոգիական լուծումներ տա քո պետությունը, քո առողջապահության նախարարությունը չի կարող սա կազմակերպի, ու էդ էլ որ աշխարհում գիտեք ինչ կա, աշխարհը հանգիստ թողեք, միջև համաճարակ այս հարցերը պետք է լուծված լիներ։ Հայաստանյան առողջապահության նախարարությունը եւ առողջապահության համակարգը ինչ խնդիրներ որ ունեցել է համաճարակի ժամանակ, դրանք միջև համաճարակը եղած խնդիրներն են։ Առանց համաճարակի եղած բարդակն է։ Ու այդ բարդակի հետևանքներն եք։ Ես այնպես չի որ չեմ գնահատում այն քրտնաջան աշխատանքը, որ տանում են հիմա իմ գոլեգաները, մեր կազմակերպիչները եւ այլն։ Մի քիչ ցավում եմ, որ քրտնաջան աշխատանքը նոր եք դուք ռաստ գալի այդ քրտնաջան աշխատանքին, ինձ թվում է ուսանողական տարիներին այդ աշխատանքը պիտի այնքան սովորական լիներ ցանկացած բուժաշխատողի համար, որ այսօրվա ստրեսային լարված վիճակը դա կլիներ դե հիմա հերթական լարված շրջանն ենք անցնում։ Բայց եւ այնպես առաջնագիծը թողենք, առաջնագծում ինչ տեղի ունենում շատ, այսպես ասած, մեծ ճիքերով տեղի ունենում։ Թթվածնային հագեցումը եւ ընդհանրապես էլի լիքը կազմակերպչական հարցը, դրանք կապ չունեն ոչ բուժաշխատողների հետ, ոչ էլ անգամ բժշկական կենտրոնների հետ։ Առողջապահության նախարարությունը պետք է ժամանակին գնար այս եւ այն հիվանդանոց, ասեր, քանի հոգի կարած դու ինտենսիվ թերապիայում թթվածնով ապահովես։ Մի տարի առաջ այդ հարցերը պետք է բարձրացներ։ Այն ժամանակ, երբ որ մեր առողջապահության նախարարը պատվաստումների թեման էր տրռացնում։ Իդեպ Հայաստանում պատվաստումների նկատմամբ վստահությունը ընկել է։ Ես ու իմ ընտանիքը միանգամից ասեմ, պատվաստվում ենք ըստ ազգային օրացույցի։ Մենք պարտաճանաչ կերպով, ես նորածին եմ եղել, իմ ընտանիքը այդ գործով, այսինքն իր երեխաներին մեր ընտանիքում ծնված եւ մեծացող երեխաներին միշտ պատվաստում են պատշաճ կերպով, ինչպես հարկն է։ Այդպես բան չկա, որ մենք ասենք լավ պատվաստում պետք չի։ Բայց առողջապահության նախարարության չգիտեմ ինչ անձի
առողջապահական աշխատանքի շնորհիվ այսօր պատվաստումների նկատմամբ վստահություն անգի հանրապետությունը։ Չեմ ուզում բոլոր խնդիրները բարձրացնել, որոնք մեր առողջապահության նախարարության աշխատանքի արդյունքում կա։ Սրանք վերջին 2 տարվա հետ չեն կապված, սրանք վերջի 12-22 տարվա հետ են կապված։ Բայց բոլոր դեպքերում հեղափոխական իշխանությունները պիտի որ հեղափոխական լուծումներ առաջ քաշեին եւ ոչ թե կոնսերվատիվ լուծումներ Ալթունյանից եւ դրանից առաջ եկած ժամանակներից բերված։ Երկու բառով ասեմ ապահովագրական համակարգի հետ կապված։ Հայաստանում ապահովագրական համակարգ գոյություն չունի։ Հայաստանում ընդհանրապես առողջապահությունը ունեց մի վիճակում է, որը սովորական է մեր համար, հասկանեք, որտեղ մենք այդ բարդակում սովորել, ավարտել ենք, մեր աչքին էտի այնքան սովորական է, իմ կուրսեցիների, ընկերների համար, այնքան սովորական է, որ էլ չասած։ Մերոնց համար սովորական է, որ գնում են Գերմանիայում ինչ-որ բան են տենում, բայց մեր մոտ այդ ամեն ինչը տենց չի, այլ ուրիշ ձև է։ Էդ էլ է սովորական։ Դու ասում ես նա Գերմանիա է, ես էլ մենք ենք։ Այսինքն որ իրանք ինչ որ ոչ այնքան բարեկեցիկ եւ բարվոք, որ ոչ այնքան պատշաճ առողջապահական վիճակում են, դա սովորական է դառել, վաղուց սովորական է։ Ինձ համար դա սովորական չի։ Ես դրա հետ չեմ հաշտվում, չեմ էլ հաշտվելու։ Ես միշտ մտածում եմ, որ մի բան մենք պիտի փոխենք, ու ինչքան արագ այնքան լավ։ Հիմա ես եկեք երկու բառով ապահովագրության մասին ասեմ, որտեղ այս ամեն ինչի մեջ եմ մտնում։ Տեսեք, Հայաստանում ապահովագրում են, թե պետությունն է փորձում սոցփաթեթներով ինչ որ աջակցի, թե ապահովագրական ընկերությունները։ Ինչի եմ ասում, որտեղ Ալթունյանի ժամանակներից է գալիս։ Նրանց ովքեր աշխատում են, վաստակում են, ստանում են աշխատավարձ եւ հիմնարկներից կամ այդ աշխատավարձներից մի մասը դնում են ապահովագրական ֆոնդեր եւ ապահովագրում են մարդկանց։ Այսինքն, ովքեր են հիվանդանում իրականում, առողջ երիտասարդ աշխատող մարդիկ, ոչ, հիվանդանում են ծերունիները, թոշակառուները, նրանք ովքեր չեն աշխատում, վաղուց աշխատավարձ չեն ստանում։ Այսինքն, առողջապահական համակարգը փորձում է իբր թե կայանա, զարգանա եւ այլն, ու ումը աջակցում։ Աջակցում են նրանց, ովքեր ամենակիչ ունեն այդ աջակցության կարիք, բրախելով նրանց, ովքեր ամենաշատ ունեն աջակցության կարիք։ Հիմա վերադառնանք համաճարակին։ Համաճարակը եկավ եւ ցույց տվեց, որ իրականում որտեղ է մեր խնդիրները։ Համաճարակը եկավ ցույց տվեց, որ ծերունիները, տարեցները, քրոնիկական հիվանդները, այն բոլոր մարդիկ, ովքեր ապահովագրությունից չեն օգտվում, ապահովագրական բժշկություն իրանց համար չկա։ Եթե իրանք ունեն մի հիվանդություն, որը գրված են, ապա իրանք պայմանագրում դա գրած է որպես բացառություն, այսինքն, եթե գիտես ինչ կա, դու հիվանդացար նույնիսկ, այդ բացառությունը այդ հիվանդության համար ոչ մի ֆինանս չի տրամադրվի։ Այսինքն համակարգը ծերից ծեր գտնվում է բարձի թողի խալխու քանդու քարապ վիճակում։ Ու սրա համար կարծում եմ առողջապահության նախարարությունը պատասխանատու է։ Մի նեղացեք, արա պատասխանատու է, ես չեմ պատասխանատու, իրանք են պատասխանատու։ Իրանք այդ հարցը պետք է լուծեն։ Հիմա խոսում է նախարարը հրաժարական տա կամ նախարարին հեռացնեն ուրիշ նախարար բերեն։ Այդտենց խոսակցություններ էլ կա։ Բայց ում բերեն։ Բերեն ինչ անի։ Ինչ անի, ինչ կոնցեպցիայով անի, ինչ խելքով անի, ինչ հեռանկարով, ինչ տեսլականով անի։ Հասկանում եք, չեք պատկերացնում ինչ աստիճան է։ Ասենք նայում ես ժողովրդին, նայում ես մարդկանց, նայում ես, ասես է ժողովուրդը պատրաստ է լավ առողջապահության։ Ուզում է, հա, բարեմաղթանքի ձևով իրանք մաղթում են առողջ լինեք, բայց ռեալ ուղեղով, գլխով, պատրաստակամությամբ, այս մարդիկ թողենք հələ հասարակ մարդկանց, նրանք ովքեր բժշկական պրոֆեսիայի մեջ են, այս մարդիկ պատրաստ են դրա, այս մարդիկ ուզում են դա։ Քանի բժիշկ գիտեք, որոնք կառուցողական այս օրերին առաջարկներ են անում, ներհանդես են գալի եւ այլ եւ այլն։ Դից կողից մի երկու հոգի կարող ասեն, բա դու ինչով ես օգնել, յանի դու, չգիտեմ, բանը, հարսանեկան արարողությունների սերվիզում ես աշխատում, հիմա պետք է գնաս օգնես առողջապահական համակարգին։ Քանի հոգի կան, որ առողջապահական համակարգի ներսից, թեկուզ ջոչեր, թեկուզ գեներալներ, թեկուզ պրոֆեսորներ, քանի հոգի են վեր կացել ու չորով դրել, որ սենց չի, սենց պետք է լինի։ Կոնցեպցիան ամբողջ, հասկանում եք, ոչ թե նախարարը լավը չի պետք է հանել, բերել մեր մարդուն։ Բոլորի ուշնի միտքը է դա, հանենք սրան, բերենք մեր մարդուն։ Բայց իրանց մարդը ինչի է ունակ։ Ինչ գիտի, ինչ է կարում, դա ոչ ոքի հետաքրքիր չի։ Կարևոր է իրանց մարդը լինի, իրանց շահերին ծառայի։ Ու ոնց ես հասկանում եմ, 99% առողջապահական համակարգի համար սրտացավ մարդկանց սենց են մտածում։ Իրանց համար լավը լինի։
պետության համար, ժողովրդի համար, այդ ամբողջ համակարգի համար իրանց տնգլին չի։ Իրանց համար լավ լինի, իրանց մարդը լինի ղեկավար, իրանց մարդը լինի պաշտոնի, իրանց մարդը էսի շտեղը աշխատի։ Ուշնելու միտքը դա է։ Ու սա ցավոտ է, հասկանում ես, այդ ձև հարց չի լուծվելու, այդ ձև մենք չենք կարողանալու ունենալ լավ առողջապահական համակարգ։ Համաճարակը կայունացման փուլում է, այսօրվա մահերը, այսօր 3 առաջի օրը ի դեպ մահերը համեմատած վերջի 7 օրվա աճել են։ Հա, կարող է թվերով այդպես դուք չնկատեք, բայց դա աճ է գրանց է, բայց եկեք նաև հաշվի առնենք, որ սա սրանից 7, 14, 21 օր առաջ ընդունված հիվանդներն, այսինքն այսօր տեղի ունեցող մահերը, գրանցվող մահերը, դրանք 1, 2, 3 շաբաթ առաջ ընդունված դեպքերն են։ Այսինքն համաճարակը մահերի տեմպով դեռևս աճ է գրանցում, բայց ընդհանուր տենդենց կա, ուրեմն կայունանալու եւ մարելու, այսինքն ոչ թե մարելու, այլ թուլանալու։ Ընդհանուր այդպիսի տենդենց կա։ Հա։ Չեմ ուզում առանձին հիմա մեխանիզմների մասին խոսամ, դրա մասին բազմաթիվ անգամ խոսացել ենք, դրեք 5 վիդեոներս նայեք։ Եթե հետաքրքիր է, բայց եկեք այսօրվա օրը հասկանանք ինչ ենք անում։ Ժողովուրդ, Հայաստանում առողջապահական համակարգ փաստորեն, ասեն, եթե թթվածինը խնդիր, եթե թթվածնի հարցը նոր պիտի լուծվի, դա դեռ բարդ տեխնոլոգիական բան չի, դա թթվածին ընդամենը։ Օդի մեջ լիքն է, ձրի։ Ու այդ հարցը նոր պիտի լուծի։ Եթե ամբողջ մի ուրիշ բանով, ամբողջ ժողովրդին մցրել են դիմակի տակ, չունեն ապացուցված բազա, որ դիմակը արդյունավետ է։ Նավսյակի մտել են դիմակի տակ, նավսյակի հասկանում եք։ Ես մի ընկեր ունեմ բժիշկ, ասում էր նավսյակի կարելի է զրահաբաճկոնով ման գալ։ Եթե դա ապահովության համար, որ ասում ենք ապահովության համար օրինակ հակասնկային չխմի հիվանդը, ասում է դա ապահովության համար դու զրահաբաճկոնով ման գա։ Այսինքն ապահովության համար, ու ամեն ինչ չի որ պիտի անես ապահովության համար։ Եթե տոտալ ամբողջ ժողովրդի դիմատի տակ մտցնելուց առաջ դու պիտի հիմքեր ունենաս ձեռքդ, գրագետ հիմքեր։ Ու գիտեք որն է, ժողովուրդը ես չեմ ասում դիմակ մի դրեք։ Ինձ հետաքրքիր չի կդնեք, չեք դնի։ Ես ինքս դնում եմ, որովհետև ասեցի, դրա համար չդնելու համար կարան պատժեմ, պատությունը հարկադրում է։ Բայց այդ հարկադրման համար ինքը ունի հիմք։ Ու այս ձևով հիմա մյուսը կամաց անցնենք քաղաքական։ Սրա վրայից գալիս է մի ուրիշ հարց։ Այսօր Հայաստանը սուվերենության խնդիր ունի։ Ոնց հասկանում Ռուսաստանի հետ որոշակի հակասություններ կան։ Միգուցե Ռուսաստանի հետ չի, մեկ ուրիշի հետ է, չգիտեմ։ Ու ընդդիմության ներքին, ու այդ ընդդիմությունն էլ այսօր որ ակտիվացել են, բան էլի իրանց շահի համար է։ Բացարձակ նրանք ընդհանրապես հանրային շահ Նիկոլ Փաշինյանի կեսի չափ հանրային շահի գիտակցություն չունեն։ Չունեն, չեն էլ ունենալու։ Երբեք։ Իրանց գեների մեջ չկա այդ բանը, հանած, անջատածա, հանրային շահ։ Թայֆայի շահ, նրանք հանրային շահ հասկանում են սեփական թայֆայի շահը։ Հասկանում եք ինքը որ իր թայֆան տենց գնահատում, ինքը գիտի ազգասեր է, ինքը գիտի պետություն սիրող է։ Իրականում ինքը իր թայֆան է սիրում։ Ու տենց իմ քայլի մեջ էլ Նիկոլի կողմն էլ տենց 99%-ը այդ նույն վիճակն է, որտեղ ընդհանրապես ազգի 99%-ը այդ վիճակն է։ Իրանց թայֆան, իրանց մոտիկը, թայֆայի ցենկով չեն կարող տենան։ Չեմ հասկանում ես էդի։ Մեկին քննադատում ես, ինքը իր թայֆին ես քննադատում, ինքը չի նայում դու առողջ քննադատությունը, ասածիդ մեջ ճիշտ կա թե չկա։ Ինքը պրոստը սկսում է քրֆել, որտեղ դու իր թայֆին բան ասիր։ Հակառակը, իր սապերնիկին ես, իր մրցակցին ես քննադատում։ Ինքը էլի չի նայում այդ։ Կարևորը որ իր մրցակցին ես քննադատում, ինքը արդեն քեզի օրհնում է, ասում է մալադից։ Բայց գաղափար անգամ չի կազմում, դու այդ ինչ ասեցիր։ Ես ուզում եմ այդ թայֆա բազարչիությունից մենք դուրս գանք։ Ես չգիտեմ, գոնե մի քանի հոգի, հա, մի քանի հոգի որոշակի պոստերում, որոշակի տեղերում։ Ու սկսենք ռեալ նորմալ աշխատել։ Ու հա, մի բան էլ, ժողովուրդ, որ դուք չկաք այդքան, դա ամոթ չի, գնացեք սովորեք, միգուցե երբեք չդառնաք այդքան։ Բայց պետությունը մի քիչ ավելի բարդ բան է, նախարարությունը մի քիչ ավելի բարդ բան է։ Վերևից այս հարցերը կազմակերպելը բարդ բան է։ Ես զարմանում եմ, օրինակ այդ նախարարներին, որ հեղափոխությունից հետո առաջարկեցին, արի դու ես նախարար, դու ես գնա։ Իրանք իրանք հարց տվեցին, իրանք կարան էդի տանեն, թե չէ։ Հետ եղել են մարդիկ, որոնք հրաժարվել են դրանից։ Իսկ լուրջ հետաքրքիր է։ Լուրջ մարդիկ եղել են, որտեղ բարձրագույն պաշտոններից հրաժարվել են։
Կամ քանի հոգի են եղել, որ հրաժարվել են։ Քանի իսան կա մեջներդ, ես այդ եմ ուզում հասկանամ, էլի։ Թե տենց տվել են ջան, վсё, ես այդ ոլորտից եմ, ուրեմն ես առողջապահության ոլորտից եմ, ընձի նախարար են առաջարկում կամ փոխնախարար են առաջարկում, ջան, ես գնացի։ Ես սովորել եմ այդ ուղղությամբ, ջան, ես գնացի։ Բարոյականություն ունեցեք, հրաժարվեք, խնդրում եմ, ամենաուժեղ որոշումները, որ այսօր դուք կարաք տաք, դա հրաժարվելն է։ Իսկ ինչ անել առողջապահական համակարգը, միացած էլի որ բանը էքստրավագանտ բան պետք է ասեմ, հանձնեք պաշտպանության նախարարությանը, տվեք պաշտպանության նախարարությունը հրամայեք կազմակերպել։ Եթե որոշի բան չեք կարող անեք, դա արեք։ Կամ տվեք մարդկանց, ովքեր գոնե հանրապետության 3-4 հսկա հիվանդանոցներից մեկը ղեկավարում են։ Անուն չտամ, որ այնպես չլինի, ուզում եմ մեկին լավամարդ անեմ կամ մեկին գովում եմ, մյուսին փնովում։ Հանրապետությունում կան, չէ, հսկա հիվանդանոցներ։ Այդ հսկա հիվանդանոցներում կառավարում են, չէ, process-ներ են գնում։ Այդ կառավարիչներից մեկն ու մեկին կամ մի քանիսին հանձնեք համակարգը, թող այդ մարդիկ, ովքեր ամեն օր շփվել են հիվանդի հետ, հիվանդի կյանքի հետ, տվեք թող կառավարեն։ Որովհետև սենց չի լինի։ Եթե նույնիսկ ասենք մեր այսօրվա առողջապահության նախարար Արսեն ջան, եթե դու նույնիսկ այս ծավալների աշխատանք չէիր տարել, դու կարայիր մարդկանց հետ, ովքեր մեծ ծավալի աշխատանք են տարել, համատեղ ջանքերով հարցը լուծել։ Բայց դու այս աստիճանի մենակ ուտող, մենակ քաքող, ես չեմ պատկերացնում, այս աստիճանի, այ ախպեր, տենց չի լինում։ Ու նեղանալ չլինի, հայդա, գնացիք դուք, այսօրվա նախարարություն դուք գնացիք արդեն, դուք գնացել եք արդեն, վերից վար ինչքան պատասխանատու կա, դուք գնացել եք արդեն, ու տեղ եկել են ոչ թե դուք քեզ հանեն ուրիշին դրեն, այդ նախարարությունը դի որից ոտից վատ վերաձև, չի լուծարվի, մեկ ուրիշ մարմին ձևավոր, ես չգիտեմ, որովհետև հույսներս դնել այս գլխով, այս կազմակերպչական ունակություններով, այս առաջնահերթություններով մասսայի վրա, էսի չգիտեմ։ Սրանք իրենց ստուգողական է, մեծ շարադրություն տաս չեն կարող գրեն, ասենք շարադրություն գրի, հələ թող ամեն մեկը մեծ շարադրություն գրի, ինչ առողջապահության շարադրություն գրեք, դուք ինչպես եք պատկերացնում հայաստանյան առողջապահական համակարգը։ Պրոստը շարադրություն, թող ամեն մեկը, նախարարը, փոխնախարարները ու բոլոր տեխնատուները, թող մի հատ տես շարադրություն գրեն։ Վերնագիրը հետևյալն է։ Ու թող գրեն, ասենք 12 էջի սահմանում, կամ չգիտեմ, 6 էջի սահմանում։ Թող գրեն ինչպես են իրանք շարադրություն, ես չեմ ասում ծրագիր ներկայացնեն, հայեցակարգ ներկայացնեն։ Մի հատ շարադրություն գրեք, տենանք դուք ինչ եք հասկանում, ու չբերեք ամերիկյան, ֆրանսիական, գերմանական, ես գնացել եմ Գերմանիա, սա եմ տեսել, հա, տիպը նոր հեծանիվ պետք չի հորինել։ Էն ոնց է պետք նոր հեծանիվ հորինել։ Ցանկած հայկական լեռնաշխարհում վերցեք սարերը մի հատ գնացեք, տեսեք քանի հեծանիվով կարաք դուք այդ սարերը վերուվանեք, չեք կարա։ Քանի ավտոյով կարաք, չեք կարա, անգամ տեղեր կան, որոնք կվադրոցիկլ չի գնում։ Ուրեմն պետք է Հայաստանի, հենց հատուկ Հայաստանի համար, հայաստանյան իրականության համար նոր ծրագիր։ Ու դա գիտեք ոնց է։ Ծրագիրն էլ սենց է, ոչ թե ինչպիսին ես լավ ծրագիր եմ ներկայացնում, այլ դուք ցույց տաս, թե եղած բարդակը ոնց է բարդակը ձևափոխում իր բոլոր խնդիրներով, ոնց է ձև հայկը չի սիրում օրինապաշտ չի, հայկին ոնց ես դու այդ անօրենությանից դարձնում օրինական, դու դա պիտի ցույց տաս, օրենք հանելով չի դա, դու կոնկրետ պիտի ցույց տաս, մի հատ հələ շարադրություն գրեք ամեն մեկը, տենանք դուք ինչի եք, ձեր ֆանտազիաներում ինչի եք ունակ, լուրջ էլի, գրեք մի հատ այդ շարադրություն ու հետո ձեզ այդ հարցեր կտանք այդ ձեր գրած շարադրության հետ կապված, տենանք դուք ինչի եք ունակ, ձեր պատկերացումներում ինչ կա вообще, չգիտեմ, ես լսել եմ, որ թթվածին չկա, քիչ է, բայց որ պաշտոնական մակարդակով պիտի խոսի, ես ասում եմ երևի տենց պաշտոնական մակարդակով պիտի խոստովանեն ու ասեն, որ հիմա այդ հարցը լուծում ենք, 4 ամիս անց է ու ոչ մի արդարացում չկա, որ գիտեք մենք պատվերը տվել ենք 4 ամիս առաջ նորա տեղացնում, դա ձեր խնդիրն է արդեն։ Ձեր խնդիրն է, ինչի 14 ամիս առաջ պատվերը չեք տվել, ինչի դուք չեք հետևել ընդհանրապես ինֆեկցիոն անվտանգությունը ոնց է ձեր երկրում։
սիրտանոթային հիվանդությունների, դիաբետի հետ կապված ինչ վիճակ է, քաղցկեղի հետ կապված ինչ վիճակ է, այն ժամանակ որ նստել էիր, գարդասիլ էիր տրռցնում։ Գարդասիլն էր քո առողջապահական խնդիր, արա։ Կներեք էլի, բա թթվածնի, թթված ձրի է, ձրի։ Բարդ սարքավորում էլ չի թթվածնի այդ կոնցենտրատորը, բարդ սարքավորում չի։ Հիմա Հայաստանում կա այս ամեն ինչի ֆոնին, այս ամեն ինչը շահարկվելու է նաև այս բարդակը, որ իսկականից կա, շահարկվելու է Հայաստանում իշխանափոխություն Նիկոլենց վնաս տալու, Նիկոլին, հնացած ընդեղ հեչ, Նիկոլին վնաս տալու, սասանելու իր դիրքերը, ես հավատում եմ Նիկոլ Փաշինյանին, ես գիտեմ, որ մեր չիրականացած իր ձերի հետագայում կյանքի կոչման ամենավստահելի երաշխավորը դա Նիկոլ Փաշինյանն է։ Ես դրան հավատում եմ։ Դրա համար այսքանով հանդերձ իր քայլերը, մեթոդները, իր ավանտյուրայի ոգին, իր ծյոմնի, մեկ-մեկ իրան ընդհանրապես անհասկացողի տեղ դնելու, այս բոլոր քայլերը ինձ էլ դուր չեն գալի։ Բայց ես հասկանում եմ, որ այս մարդու հետ է ածտուց, բայց այս մարդուն էլ պարոն Փաշինյան, ես ձեն սենց չի լինի։ Մենք հիմա առանձին օղակներ վերցնում ենք, որ ասում ենք դուք պատասխանատու այս օղակը, իրանք լավ չեն աշխատում։ Բայց եթե սենց է շարունակվելու, ուրեմն դուք լավ չեք աշխատում։ Ուրեմն ձեր բոլոր անձնային եւ բարոյական հատկանիշներից բացի փաստորեն ստիպված եք լինելու մի անբարոյականի ապավինել, ով ավելի էֆեկտիվ կաշխատի։ Ստիպված։ Որովհետև կոպիտ ասեմ, եթե երկու վիրաբույժ կա, մեկը բարոյական, մեկը անբարոյական, ու այդ վիրահատությունը լավ անելու ու վերջը հիվանդին ապաքինելու անբարոյականը, ես կդիմեմ անբարոյական վիրաբույժին։ Վերջին հաշվով ես ապավինելու եմ անբարոյական վիրաբույժին։ Ավելի լավ է, քան թե այն ապիկար վիրաբույժը, որը շատ բարոյական է, բայց ձեռքից քաք ուտել չի գալիս։ Սա շատ կարևոր է։ Այնպես որ հարգելի պարոն վարչապետ ջան, այս համակարգերը ես անձամբ ցանկացած մեկի առաջ կնստեմ ու ցույց կտամ ու կասեմ, այդ իրանց այդ զգացմունքային, էմոցիոնալ սրտաճմլիկ բացատրությունները, դրանք ընդհանրապես կարան ոչ պրոֆեսիոնալի մոտ ազդեցություն թողեն։ Բայց կանչեք, հրավիրեք ձեզ մոտ ռազմական բժիշկների ու ռազմական բժիշկների հետ, ովքեր շատ ավելի էմոցիաներից հեռու են սառը գլխով դատողություններ անելու գործում, մի հատ հրավիրեք ու ասեք, մի հատ պատասխանի բացատրի, ինչա կատարվել, ինչա կատարվում։ Մի քիչ էլ միգուցե ձեզ ձեռա տալի, որ երկիրը հիմա ներկայանա որպես շատ տուժած, որովհետև միգուցե պատերազմի վտանգ կա, որովհետև դուք կազմակերպեցիք Արցախի այդ անվտանգության խորհրդի հետ համատեղ նիստ եւ այլ, Ռուսաստան մեկնելը հրաժարվեցիք այդ պարադին մասնակցելը, տոնախմբությանը մասնակցելը, գազի գների հետ կապված տարաձայնություն եղավ, հայրուս գազարդը սպառնաց 1000 հոգի գործից հեռացնել, թե սպառնաց թե կհեռացնի, չգիտեմ։ Ես հասկանում եմ, որ միգուցե քաղաքական դաշտում այս պահին պետք է մենք հանդես գանք որպես ամենաշատը տուժած եւ աշխարհի ուշադրության կենտրոնում լինենք, որպեսզի մեր գլխին մի բան չսարքեն։ Ես դա հասկանում եմ։ Բայց եթե այս տեսակ անօգուտ, անպետք ինստիտուտներով, այս ինստիտուտի տնազ հանդիսացող այս կառույցներով դուք որոշել եք Հայաստանի Հանրապետությունը A կետից հասցնել B կետի, որ նա ասենք, չգիտեմ, հաղթանակը, զարգացումը եւ այլն B կետը, ապա sense մենք հաստատ չենք հասնելու։ Հաստատ չենք հասնելու։ Մեզ պետք չի վերջում sense կանգնենք դատարկ ոչ մի բան ապիկարներով, ինքնահավաններով, մեծամիտներով լցված։ Մեզ այդպես բան պետք չի։ Կներեք, եթե ինչ-որ մեկին վիրավորեցի, կոպիտ ասեցի եւ այլն, եթե ես բանավոր եմ վիրավորել, դուք բարիս բուն իմաստով ձեր գործողություններով, ձեր ինքնավստահությամբ, երբ որ գալիս եք իշխանության, հաշվի առեք Սյունիքից մինչև Լոռի, հատ մեր այդ գյուղերը պատկերացեք, այդ ընտանիքները, տները պատկերացեք, դուք պատկերացեք մասշտաբի մեջ եք մտնում։ Հետի մենակ այդպես քաղցր աթոռ չի, CV-իդ մեջ գրվելու է, վաղը դու չգիտեմ,
Եվրոպաներում աշխատանք ման գալիս ավելի բնականաբար, չէ, բանը գնացել է Եվրոպա գործի ընդունվի, ասում է ով ես, ինչ անցյալ ունես, ասում է դե մի հատ կորած մոլորած Արմենիա կա, այդ ասում են Ռոմանիա, ասում է չէ, Արմենիա բան հա։ Ասում է տես մի Արմենիա կա, իսկ դե բանը առողջապահության նախարար եմ եղել։ Հա, դե որ եղել ես, արի ուրեմն քեզի լավ գործ կտանք, ահագին դեմք ես դու։ Այդ CV-ի համար այդ տողը գրելու համար չարժի 2 տարի վարի տալ, մի ամբողջ համակարգի պոտենցիալ մսխել, զարգացման հեռանկար ջուրը գցել, ինչա թե չգիտեմ, CV-իդ մեջ մի հատ տող ավելանալու։ Այնպես որ ես շարունակում եմ չպահանջել որևիցե մեկի հրաժարականը, բայց ես մեծագույն հաճույքով կլսեի, որ առողջապահության նախարարությունը լուծարվել է։ Շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն։